Արման Անտունյան, իմ քայլի խմբակցություն համեցեք։ Շնորհակալություն, հարգելի քաղաքապետ։ Ես ենթադրում եմ, որ ավականին քաղաքի բարձրագույն օրենսդիր մարմինն է և ակնկալում եմ համապատասխան գործունեություն այդ մարմնի կողմից այնուամենայնիվ։ Շնորհավորում եմ, պարոն Ջրբարակյան, ձեզ նոր և պատասխանատու աշխատանքի արդիվ, մաղթում եմ ձեզ արդյունավետ գործունեություն։ Ինքս հետամուտ լինելով մայրաքաղաքի մարզական կյանքին և նաև մայրաքաղաքի բնակիչների առողջ ապրելակերպին և մասսայական սպորտին ուղղված նախագծերին առաջարկ եմ արել, որպիսի 2020 թվականի առհասարակ տարեկան, ուրեմն օրացուցային պլանը փոփոխության ենթարկվի, քանի որ տարիներ շարունակ կազմակերպվելիք միջոցառումները, թե օլիմպիական մարզատեսակների, թե մասնավորապես նաև մասսայական սպորտի առումով փոփոխության երբևէ չեն ենթարկվել և զարգացում չի ապրել։ Խնդրում եմ ձեր սեղմ ժամկետներում պարտադիրորեն նաև նկատի ունենալու 2020 թվականի օրացուցային պլանը այն թարմացնելու, նոր շունչ հաղորդելու համար և ինքս հայտնում պատրաստականությունը ձեր կողքին լինելու այս ամենի գործընթացում։ Միևնույն ժամանակ շնորհավորում եմ նոր Մարաշ վարչական շրջանի ղեկավարին պարոն Մանուկյանին իր առաջին իստով և մաղթում ձեզ էլ կրկին արդյունավետ գործունեություն։ Առաջին հարցես, պարոն քաղաքապետ, ուզում եմ ուղղել կամ ձեզ կամ պարոն Մեշյանին, ափսոս այստեղ չես պահին, բազմաթիվ համակարգացիներ ինձ տարբեր առաջարկներով են հանդես եկել Կասկադի առհասարակ որպես կոմպլեքս տեսլականի մասին։ Ինքս գիտեմ ներքին, թե ինչ է կատարվում կամ ինչ կարգավիճակում է գտնվում Կասկադի իր հարակից ոչ բարեկարգ տարածքներով, խնդրում եմ այդ սրբացավ համակարգացների համար բարձրաձայնել, թե Կասկադը ինչ կարգավիճակում է հիմա գտնվում, ինչ ծրագրեր կան Կասկադի մասնավորապես հարակից անբարեկարգ տարածքների հետ կապված և ինչ է առհասարակ այդտեղ լինելու, որտեղ տարբեր սրտացավ քաղաքացիներ և համապատասխան մասնագետներ ինձ առաջարկներով են տենցեց այսպես բանավոր հանդես գալիս, թե լավ կլինի այսպիսի զբոսաշրջային վար լինի կամ այսպիսի մի բան լինի։ Խնդրում եմ ձեր պատասխանը Կասկադի ճակատագրի և առհասարակ այդ տեսարանի, որը որ ձգվում է մինչև Մոնումենտի այգի։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Անտոնյան, այո, շատ ճիշտ եք և շատ մտահոգիչ է այսօր Կասկադի իրավիճակը, որովհետև այն նաև այս պահին հանդիսանում է մեր գլխավոր հա տուրիստական վայրերից մեկը, բայց մյուս կողմից չի հանդիսանում, որովհետև ինքը սկսվում է և չի ավարտվում այդպես էլ, և չի ավարտվում երկար տարիներ, ասեմ ավելին, այնտեղ խնդիրը ոչ միայն այսպես վիզուալ հա հաճելի կամ ոչ հաճելի լինելու մասին է, այլ խնդիրը նաև արդեն անվտանգության մասին է, այնտեղ նաև փտման պրոցես կա և արմատուրաների հետ կապված խնդիրներ կա, կառույցի, մի խոսքով սա արդեն հրատապային խնդիր է դառնում ոչ միայն ուղղակի ավարտելու այս համալիրը, այլ լուծում տալու, որովհետև անվտանգության խնդիր ունենք, սա առաջին հերթին։ Երկրորդը, բնականաբար այս պահին, եթե ինչ-որ մեկը ուզենա էլ հա պատկերացնում եք, ասի այսքան գումար ունեմ, եկեք այսպիսի բան անենք, դա այնքան էլ հեշտ չի, որովհետև սա համայնքին այս պահին չի պատկանում, դա Քաֆիշչյան հիմնադրամի հա ներքո է այս պահին այս տարածքը, և պետք է հասկանալ դրա հետագա ճակատագիրը, այդ հիմնադրամը նույնպես մինչև վերջ կողմնորոշում չունի, թե շարունակելու է իր աշխատանքը, թե ոչ, իրենք որոշակի իրավական պրոցեսներ ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այդ պրոցեսները հետո իրանք կարողանան հստակ իրենք իրենց և քաղաքային իշխանություններին պատասխանել իրենց մոտեցումը, իրենք շարունակում են, չեն շարունակում, կամ եթե շարունակում են, ինչպես են շարունակում, որ մենք հասկանանք իրար հետ ինչ ենք անելու։ Այսպես ասած, հիմա այդ սպասողական ռեժիմի մեջ ենք, սպասում ենք իրենց, այդ իսկ կոնկրետ համալիրից դուրս դա սեփական արդեն հողատարածքներ են, որը այս պահին ակտիվացել է այդտեղ շինարարությունը, և մենք փորձ, ճիշտ է, արդեն
արդեն խար, արդեն այս ընդհանուր համալիրի գաղափարը խախտված է, որովհետև բալանսավորում էլ չկա, աչից կան ծանր, այսպես ասեմ, հա, կտորներ, եթե ճարտարապետները ստեղից ավելի թեթև կտորներ, ստեղ ավելի massive կտորներ, ստեղ ավելի ոչ, արդեն բալանսը շեղված է դեպի մի կողմ, այս պայն մենք փորձում ենք այս ամեն ինչը արդեն ապագա շինությունների մասով գոնե բալանսավորել, որ կոմպոզիցիան ճիշտ լինի։ Բայց դա արդեն post-factum գործողություն են, և ինչքան էլ էս պայն փորձենք իրան շտկել, միևնույն է, այն չի ստացվի, որ ենթադրենք 10-15 տարի առաջ հիմնական, ասենք, այստեղ այս կարելի, այս չի կարելի, այս կարելի, այս չի կարելի, և արդեն կոմպոզիցիան ամբողջական լիներ և սինխրոն լիներ։ Սա ընդհանուր առմամբ, այսինքն, եթե ավելի կարճ պատասխան, այս պայն սպասում ենք այս հիմնադրամին, որպեսզի իրենք մեզ ասեն վերջնական քաղաքին, հա, քաղաքային իշխանություններին, թե ինչ է լինում։ Ասեմ ավելի, որ տարեկան բավականին կլորի գումար իրենք ծախսում են այս ամեն ինչի վրա, այնպես որ այնպես էլ չի, որ հրաժարվելով մենք շահում ենք, հա, այստեղ պետք է նաև այդ կողմով մտածել։ Շնորհակալություն։